здесь король МЧП, я здесь историю обручаем, как они дали Пайманов там вот это. Вот, что это депка чьи. А там были спонсоры. Депки варил миа и песа да ехал. Я фима, миа каскатяна на это. Дунчес, корову мерьев так скидву. Որով հետև գորը շատ լավն է, իսկ մերին վատն է, դե այդքան էլ լավը չի էլի։ Ախպեր սկիզ դուրա գալիս։ Այս մասին նենց հանգիստ ես խոսում, պա։ Իսկ ինչի պիտի բոլորից փոխարեն միայն ես անհանգստանամ, հը՞։ Մինչեր դուք ձեր կյանքի մասին մտածեք։ Ինձ քեզ հետ շատ հաճելի է։ Գիտես, դու ոնց որ իմ պաշտպանը լինես։ Ավելի ճիշտ, պահապան հրեշտակը։ Տարօրինակ ձևով ես էլ քեզ եմ կապվում, ինչին երբեք չէի հավատա։ Ես Գաբի ինչ եմ սպանել։ Այդ լավա, մեծ քիչ է, ապացույցներ են պետք։ Իմ ապացույցը իմ խոսքն է, ուրիշը չունեմ։ Գտնել է պետք, որպեսզի այստեղից դուրս գաս։ Ես հիմա դրա մասին չեմ մտածում, հիմա ուղեղը լրիվ ուրիշ բանով է զբաղված։ Ուղեղը ինչով է զբաղված։ Կատարվածով։ Այդ աղջկա մա ինձ խեղդում է։ Գոր, ինչի արբես ցերուպիչը հետ ներս չմտար։ Պապան խապեց, ասես չի կարելի, ուզում ես ցերուպիչի հետ առանձին խոսար։ Գնել ես մի հատ հարց տամ, դու այդ աղջկան ճանաչում էիր, ինքը ձեր շրջապատից էր։ Ինչ-որ մոդել է ապե, բայց ուզում եմ Սյոպիկի հետ խոսամ, որ հասկանամ, ինչ պետք է անենք, ոնց պետք է արվի։ Գիտես ինչ, պետք է կարգին իմացվի ով է այդ աղջիկը, որ մենք կարողանանք իմանանք իսկական մարդասպանին ոնց գտնենք։ Հա, բան չունեմ ասելու, ոստիկանությունը իր գործը կանի, բայց մենք մեր ձեռքերը պետք է ծալած չնստենք։ Թող պապան Սյոպիկի մոտից դուրս գա, պարզ կլինի։ Մտածում եմ Սյուզին ինչ պետք է ասենք, ոնց պետք է ասենք, որ Սյոպին մեղադրում են մարդասպանության մեջ, որ արդեն կալանքի տակ է։ Լավ։ Ջորջիկ, Ալես, ուշադիր կլինես, էլի։ Ուր ես գնում։ Ես գնամ ճաշասենյակ, մաման ընդեղ մենակ է։ Որ Սյոպիկը գա, ինձ կկաչես։ Հա, մամ, պապայինք հետ չզանգեցին։ Դեռ ոչ։ Մի հատ էլ զանգել, նյարդերս արդեն տեղի են տալիս։ Սյուզինը։ Ինձ Սյուզի իմ ասին մտածեիր, իմ այստեղ չէ լինի։ Ես տեղ եմ, բայց այդ ոչ մի կապ չունի։ Ես այդ աղջկան չեմ սպանել, ու ինքը իմ սիրուհին չի եղել, ես իմ կնկան չեմ դավաճանել։ Ասենք թե հավատացուք, հետո։ Ասենք թե ով չի ձյաձևը, եթե չեք հավատում ինձ կարգ ստեղից գնեք։ Սյոպ, արդեն գլուխդ կորցնում ես։ Ես արդեն պատմեցի ինչ է եղել, ու ոնց եմ հայտնվել ես այդ աղջիկը մոտ, ու ինչ եմ արել, ես իրեն սպանելու ոչ մի պատճառ չունեի։ Հավատում եմ Սյոպ, կարեմ ամեն անհնարին ու հնարավոր, որպեսզի անդ մաքրեմ իսկ կեղտից։ Բայց քանի դեռ չեք մաքրել, պետք է մնամ ստեղ,
Կե շուտով ես տերես կտեղա փոխեմ։ Պորձեցի կալանքը շրջանցել, բայց բան չստացվեց։ Ոչ ինչ կդիմանամ ձյաձյաբը։ Ենակ տնեցիքին խաբար չանեք, պապայն է բան չասեք։ Ես ինչքան երկար խոսած եմ, երևի պատմում այն չայերեն։ Ալո։ Վայ Գորջան, վերջապես, հազիվ մեկնում եք, կպատասխանեցիք, զանգում եմ, հորդ անջատում է հեռախոսը, ասա խնդրեմ, ինչ նորություն կա։ Պապան Ստյոպի մոտը։ Մամ, ինչ ասում, ուր են, ինչի է Ստյոպը բաժնում։ Մամ, դու ուր ես Սյուզին հետը տա։ Հա Գորջան, ես Սյուզինից տանն եմ, դե Սյուզին գիտի, որ Ստյոպը բաժնում է, եւ անհանգստանում է Սյուզին։ Այ, մամ, ինչ ես ասել։ Դե չի ուզում Գորջան, բայց ստացվեց, դու ավելի լավ ասա, Ստյոպին ինչ են բաժնում դրել, ինչ ա արել։ Մամ, ալի հարցեր մի տու, հա։ Պապան Ստյոպի մոտից դուրս գա, կզանգի քեզ, սաղմա հանրամասն կպատմի ինչ ա եղել։ Լավ բան չկա, լուրջ պրոբլեմների մեջ եք։ Բայց այս մասին Սյուզին ոչ մի բան չասես։ Եղավ, եղավ Գորջան, եղավ։ Հա։ Ոչ մի նոր բան չասեց։ Հետը, ես քո լիրբ, ես քո են։ Չունեմ, դու գիշեր իրար հետ եք եղել, ստեղից թռնել ա պետք։ Դե, բարով այլ եք իրար։ Դեպս ես Ստյոպին վստահում եմ, պապ, ես միջև վերջ իրա կողքին կլինեմ։ Որտում հասնենք, ինչ ենք ասելու։ Սպանության մասին ոչ մի խոսք։
բայց 99%-ով համոզված եմ, որ կմերժես։ Բայց 1%-ի համար համենայն դեպս զանգարել եմ։ Դե 1%-ը կա ու կա։ Այսինքն այդ նշանակում է։ Այսինքն դու ասա, որտեղ ես ինձ հրավիրում։ Բավական է ինձ տանջեմ։ Ես պիտի նոր կյանք սկսեմ։ Ես պիտի բոլորին ապացուցեմ, որ ես ուժեղ եմ։ Ես ինչ անակ ընկալում ես պապ։ Բագոնը միատ զանգեիք։ Ճիշտ ասած, չէի ուզում նույնիսկ սպասել ձեզ։ Չէի ուզում նեղություն դալ, բայց… Բայց ես համոզեցի, որ մնա, որովհետև տենց սիրուն չէր լինի։ Բայց սիրունը որն է, դուք այդպես մեզ կնեղացնեիք։ Դե կարևորը, որ մենք իրար տեսանք, էստերին էլ ավել պակաս կներեք։ Դեղ, մենք գնացինք։ Չէ, չէ, ստենց չի լինում, Հովհանես պապ։ Չէ, ավել լավ է շուտ գնանք ու շուտ տեղ հասնենք։ Հովհանես պապ, գոնը միասին ճաշենք, հետո ճանապարհ կընկնենք։ Հովհանես պապը բարկացած է երևում։ Լավ, լավ, Հովհանես պապ, հիմա կպարզենք, թե ինչ է եղել։ Չեմ հիշում, բան չեմ հասկանում, որ կրողը ես եմ սպանել, կրողը ես եմ, չեմ հիշում արա, չեմ հիշում ոչ մի բան։ Ուղի ես եմ եղել։ Սա իմ հնարավորությունն է, եթե անհրաժեշտ լինի, կմնամ այստեղ, մենակ թե հասնեմ քեզ հետ։ Ալո, հա պապ ջան, բարև, բարև։ Եվ երկար ես պատրաստում հորդ մենակ թողնել։ Ինչի արդեն կարոտը քեզ խեղտում, ա։ Կարոտը, միայնությունը ու… կարճ ասած ուզում եմ, որ շուտ վերադառնաս։ Պապ ջան, հնարավոր է, որ գալես հետաձգվի։ Էդ ինչի, որ իմ իմանալով երկու շաբթի գալու էիր։ Էդ ըստ իմ նախնական պլանների, պապ։ Ինչն է ստիպել փոխել պլանները, ում ես կորցրել Սիբիրում։ Ցուցադրությանդ մասնակցեցիր, գործերդ ավարտեցիր, դե վերադարձիր։ Պապ, ցուցադրությունից էլ ավելի կարևոր գործեր ունեմ ստեղ։ Դու Սլավայեն խնամիների հետ հանդիպել ես։ Չլինի իրանք են քո կարևոր գործերը։ Հա, պապ, հանդիպել եմ։ Ու հենց այս պահին էլ հանդիպման եմ Էլենի հետ։ Ես քեզ չեմ ասել, դրանցից հեռու մնա։ Ասել ես, պապ, բայց քո ցանկությունը ինձ համար շատ տարօրինակ է թվացել։ Երկու շաբթի լինես Հայաստանում։ Անհնարին բան ես ուզում, պապ։ Լավ, պապ ջան, հետո կխոսանք, էլի Էլենը ստեղ արդեն։ Դեյվ, ալո, մարդ տղա։ Մերից բարև։ Շատ ուրախ եմ քեզ տեսնելու համար, Էլեն։ Ճիշտ ասած չի հավատում, որ գաս։ Դե չէ, եթե խոստացա, պետք է գայ։ Բա ժորիկը գնաց արդեն։ Հա, ինձ բերես միջև դրան մոտ ու ինքը գնաց։ Քեզ թվում է, ես չեմ հասկանում, որ ուզում ես ժամանակ ձգես, որ չես ուզում ինձ օգնած լինես։ Երևի վախենում ես, որ երեխուն միջոց կդարձնեմ քեզ բաց չթողնելու համար։ Մերիկ, ասես ինչն է քեզ նորից ստրեսի մեջ գցել։ Ով, մամ, ով։ Անունը հարցրու են հերոսի, ով ինձ այսօրն է գցել։ Այսինքն, հարցնելու բան էլ չկա, որովհետև մենակ մի մարդ է կարողանում ինձ սենց հիստերիայի մեջ գցի։ Ինչ եղավ ձեր ապարզանը։ Երբ պետք է բաժանվեք։ Ձեզ հետ միասին մենք բոլորս հանգստանանք։ Պապ, մենք հիմա չենք բաժանվելու։ Ես ներկապահին չեմ կարող գորին ապահարզան տալ, որովհետև երեխա եմ որդեգրում։ Իսկ դրա համար ինձ իդեալական ընտանիքի պատկեր է պետք, հասկանում ես։
պատմերի, դու դա դիտավորյալ ես անում, քեզ երեխա պետք չի, դու գորն ես ուզում կողքիդ պահել երեխայի միջոցով։ Եթե իմ հարազատ մայրն այդպես կարծում, գորը բնականաբար այդպես կկարծի ու կկարծի։ Մերի, ետ կանգնիր երեխա որդեգրելու որոշումից, դու գորից բաժանվիր, հանգիստ ապրիր, սկսիր նոր կյանք։ Ըստ ձեզ ես ինչ եմ անում։ Կյանքս եմ դասավորում, սիրելի ծնողներ, փորձում եմ այն մի փոքր իմաստավորել, իսկ գորը ինձ պետք չի, ես նրան ապահարզան կտամ, երեխային որդեգրելուց հետո։ Միայն թե նա ձեզ նման կարծում է, որ ես իրեն բաց չեմ թողնելու, դրա համար էլ խույս ա տալիս ինձ հետ մանկատուն գալուց։ Խոստովանիր, որ դա այդպես ա, դու առանց գորի կյանքդ չես պատկերացնում, դու հանուն գորի պատրաստ ես ամեն ինչի։ Շատ եմ ցավում, որ նույնիսկ դուք ինձ չեք հավատում, շատ եմ ցավում են գիտակցումից, որ լրիվ մենակ եմ ես կյանքում, որ մարդիկ դադարել են մերիին հավատալ։ Ասա Ռոբերտ, ինչ անենք, որ նրան օգնենք։ Մենք անզոր ենք, ինքը կարող է միայն իրեն օգնել։ Ստյոմ, ձերքս բաց թող, ցավեցնում ես։ Արա քայլի քեզ ասում եմ։ Շնորհակալ եմ տեղացնելու համար, բայց կարաս գնաս։ Չեմ գնա, ես պետք գամ ձեր տուն ու քո այդ ուրոդ աղբորը շատ մոտիկից ծանոթանամ։ Հիմա միասին դուրս ենք հրավիրում քո ապերիկին։ Ապերիկ, դե ինքը քո ապերիկը չէր։ Ապերիկ։ Ստյոմ, արդեն գնացել եմ։ Բարի գնա։ Եսեմ սպանել։ Չեն շումը չապի։ Սրանից բաց ինձ մի հատ էլ աշիշ պետք է։ Ինքն է, հենց սա է, այդ ասարդը որից կոպտեց, սա կիշեր ծերեք հստա մաբրող աղջկան ծեցում ու ճարտում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Քեզ ով էր խնդրում ես կանխումերս ծոպիկ, ես կանխամելով շաշերով պտի ազատվեր ես ու տեժողքից։ Վեր կաց, քո հետ եմ վեր կաց։ Սեի մտան լինեի, Վիկայիս Չորջիկիս, Սյուզիս հետ լինեի։ Պապան էր զանգել,
ասում էր, որ արդեն ինձ կարոտել է։ Այդպես է։ Օրինակ ես էլ մամայի հետ երկար ժամանակ բաժանված չեմ կարող մնալ։ Մայրն ուրիշ էլ է։ Լեև ես փոքր էի։ Դե հայրս հիմնական գործողումների մեջ էր լինում, եղբորս հետ մենակ ենք մնում։ Իսկ հիմա ինչ, մեծացել ենք, տեղերով փոխվել ենք։ Եղբայրս Իսպանիայում է, ես էլ ամիսը մի 3 երկիր հաստատ գնում եմ։ Բա ինչքան ես մնալու։ Որ ճիշտն ասեմ, 2-7 լուսաբացին պետք է թռնեի, բայց հետաձգել եմ։ Ինչի՞։ Քեզ համար Էլեն։ Քեզ համար Էլեն։ Տեվ։ Էլեն, ինչի՞ թաքցնեմ։ Դու ինքդ լավ գիտես իմ զգացմունքների մասին։ Բայց ես մի կողմ քաշվեցի, որ գորը կար քո կյանքում։ Իսկ հիմա երբ միշտ ապիր ես։ Էլեն, ես հասկանում եմ, դու դեռ գորին ես սիրում, բայց նաև ես չեմ ուզում խաղից դուրս գալ։ Ինչ խաղ։ Սերը խաղ չի։ Էլեն, ինձ սխալ մի հասկացիր։ Ուղղակի ես կպայքարեմ քեզ համար մինչև վերջ։ Ինձ համար պետք չի պայքարել։ Մենք էստեղ ենք որպես լավ ընկերներ։ Ես չեմ ուզում քեզ հետ վիճել։ Բայց ինչի պետքա վիճենք։ Դեվ ես գորին եմ սիրում ու վախենամ, որ երբևէ չդադարեմ նրան սիրել։ Ինչ հետաքրքիր է, ինչ շրջապատող բոլոր աղջիկները ինձ համար մեռնում են, ում հետ ցանկանամ, կարամ ընկերություն անեմ, բայց նրանցից ոչ մեկ ինձ չի հետաքրքրում։ Ես քեզ եմ ընտրել, բայց դու էլ ինձ տենում ես որպես ընկեր։ Որովհետև ոչ ոք չունի մարդկային այն բարձր հատկանիշները, որոնք գորոս ունի նրա համեստությունը, բարությունը։ Չէ, գորը իմ իդեալն է, ոչ ոք նրա հետ չի համեմատվի։ Լավ Էլեն, վերցրու խմենք մեր կենացը, լավ ընկերների կենացը, հույս ունենալով, որ այս ընկերությունը կվերածվի։ Ժամանակից առաջ չենք անցնում։ Լավ։ Ես։ Հա, լավ է, մերսի։ Ուզում էի ասել, որ երեխաները լավ տեղ են հասել ու ամեն ինչ լավ է։ Հա։
Էլեն ջան։ Հա մամ ջան։ Ո՞նց ես, ամեն ինչ նորմալ է։ Լավ, երևի։ Այսինքն, ի՞նչ է նշանակում երևի։ Երևի նշանակում է, երևի մամ, ես ինձ համար ստեղծում եմ արհեստական բաներ, որ մարդկանց չհավանեմ։ Ինչ էր, ինչ որ բան է եղել։ Չէ, ոչ մի բան։ Ուղղակի ես հասկացա, որ Դեյվի հետ չեմ կարող երկար խոսել։ Ինքը ուրիշ է։ Սիրող մարդիկ միշտ էլ համեմատությունների գիրկն են ընկնում։ Այ երբ արդեն անտարբերությունն է գալիս, նոր հասկանում ես, որ էլ չես սիրում։ Երբ քեզ շրջապատող մարդկանց դադարում ես համեմատել քո սիրած էակի հետ, նոր վստահ կարող ես ասել, որ էլ չեմ սիրում։ Ճիշտ ես ասում եմ։ Դեվը խոսում էր, պատմում էր, իսկ ես նայում էի, ու ինձնից անկախ համեմատում էի Գորի հետ։ Նրա յուրաքանչյուր խոսքը, վիճակը, շարժու ձևը։ Հետո Դեվը ասեց, որ նրան ահավոր շատ են սիրահարվում, մեծ մասամբ շատ գեղեցիկ ու սիրուն աղջիկները, բայց ինքը գնահատում է հասարակ աղջիկների։ Ու դու էստեղ հիասթափություն ապրեցիր։ Հա մամ, որովհետև Գորը երբեք նման բան չէր ասել, երբեք ինքը իր անձը չի գերագնահատել, չնայած լինելով հարուստ ընտանիքից, ունենալով նման հայր, նման արտաքին, երբեք չի գերագնահատել իր արժանիքները։ Երբեք Գորը չի խոսել իր լավ արարքների մասին։ Ընդհակառակ, ամեն անգամ ես է հիշեցնում այն քայլերի մասին, որ ինքն է արել, այն բարի ու լավ քայլերի մասին, որ ինքն է գործել, իսկ ինքը ամեն անգամ վարպետորեն փորձում էր շրջանցել թեման, ասելով, որ ինքը արել է մի քայլ, որը կաներ և յուրաքանչյուր մեկը, բայց ինքը պարտավոր չի։ Բան չունեմ ասելու, Գորը իսկապես մեր իրական կյանքում անիրական է թվում։ Դե տենց պահած երեխան, մի մարդ, որը ասենք առանց կարիքը ապրել, առանց դժվարություններ տեսնելու, առանց դառնություն համտեսելու, ի վերջո տենց շրջապատում նա իսկապես չէր կարող այդքան լավ ու բարի լիներ։ Բայց Էլեն ջան, դա արդեն հոգին է, Գորի հոգին, որը չի ենթարկվում ես ծայրահեղ դաժան ու անարդար կյանքի օրենքներին։ Համենայն դեպս, մի բան իմացի Էլեն ջան, որ մեր էստեղ գտնվելը ու առհասարակ ու հեռանալը ամենաճիշտ քայլն էր ստեղծված իրավիճակում, ու բավ է տխրես, լավ։ Մտածիր, որ դու այդ քայլով փրկեցիր և քեզ, և իրեն։ Գիտեմ, մամ։ Ալբերտ, դու ինձանից անհնար բան ես ուզում։ Ես դա անել չեմ կարող։ Ստյոպը կմնա կալանքի տակ այնքան ժամանակ, մինչև կապացուցվի նրա անմեղությունը։ Ես ասում եմ, չի։ Նա չի սպանել։ Արդեն ասեցի, պետք է գտնել այդ աղջիկը ամուսնուն, այդ խաղամորին։ Դա արդեն մեր գործն է, խնդրում եմ մի միջամտի, մենք մեր գործը լավ գիտենք։ Ինձ խոսք չհասկանաս, բարեկամ։ Բայց Ստյոպը ինձ համար փեսա չի, նա իմ տղան է։ Եթե ինչ-որ բան կատարվի նրա հետ, ես կխենթանամ։ Ալբերտ, անհոգ եղի, ստեղ երկու արկած կա, կամ իսկապես փեսատ կապ ունես ամենի հետ, հանգիստ, կամ սպանությունը կատարել է ամուսինը, ներխուժ եղա տուն, տեսել է փեսայի աղջկա հետ պարկած և խանդի հողի վրա տեղում խեղտամահարի աղջկա։ Պապան խոսաց։ Գոր, չես իչնում։ Տես Գոր, եթե չես ուզում, դպավորություն չստեղցվի, որ ես քեզ ստիպում եմ, որովհետև դա ինձ բնավ պետք չի։ Ես
Մերի, դու հասկանալու այդ խնդիրներ ունես։ Ինձ ոչ մեկ չի կարա ստիպի։ Եթե եկել եմ, ուրեմն կամքով եմ եկել, հասկացա՞ր։ Հա։ Դե գնա։ Հաստորեն հիշում ես, հա՞։ Որ քո անունն է լա գոր։ Հա։ Հա։ Հիշում եմ։ Դու ինձ խոսք տվեցիր, որ կգաս ինձ այցելության։ Բայց չեկար։ Երևի զբաղված էր, հա՞։ Հա, ինձ հետ դեպք էր պատահել։ Լավ, լասա դու լավ ես։ Հա, շատ։ Էս եկել եք ինձ տեսնելու։ Հա։ Մենք եկել ենք քեզ տեսնելու։ Ու շատ հնարավոր է, որ մենք այսուհետ միասին ապրենք։ Եթե իհարկե դու կամենաս։ Հա, հա, ես շատ կուզեի։ Իսկ նման բան հնարավոր է։ Դե, այդ հարցին թող գորը պատասխանի։ Դե հա, ինչու ոչ։ Չեմ հավատում, որ ես ամեն օր կքնեմ, կարթնանամ, ու դուք միշտ ինձ հետ կլինեք։ Ես ինչի մեջ եմ ինձ գցում։ Իսկ դու հավատա։ Հավատա, մենք ամեն ինչ կանենք, որ դու քեզ երջանիկ զգաս։ Չէ՞ գոր։ Հա, իհարկե։ Միրոպը, Ռուբեն ազատիչը չի կարող ձեզ ընդունել։ Իսկ ես չեմ հարցնում, նա կարող է ընդունել, թե ոչ։ Ես եկել եմ նրան տեսնելու ու կտեսնեմ։ Ձեզ ինչ եք թույլ տալիս։ Ռուբեն ազատիչ ներս խուժեց, իսկ ես չկարողացա։ Ասացեք։ Ասրած բժիշկն այնքան էլ զբաղված չի։ Ռուբեն ազատիչ, անվտանգության աշխատակիցներին կանչեմ։ Ոչ, մեզ մենակ թող։ Հելացի եք, բժիշկ, գիտեք, որ պահին ինչա պետք անել։ Հիմա ինչ եք եկել։ Ես մի բան չեմ կարողանում հասկանալ, բժիշկ, եթե դուք իրապես ազնիվ եք ձեր գործում ու նույնչապ ազնիվ եք գտնվել կնոջս ծննդաբերության հարցում, ապա ինչի եք խույս տալիս ինձնից։ Ձեզ հետ 5 րոպե շփվող ցանկացած մարդ կասել, որ դուք իսկական խելագար եք։ Իսկ ես աշխատում եմ հեռու մնալ խելագարներից։ Շատ բարի։ Պատասխանեք խելագարիս հարցերին ու ես ձեզ հանգիստ կթողնեմ։ Ինչ հարցեր։ Ինչ հարցեր, եթե ես նույնիսկ չեմ հիշում ձեր կնոջը։ Շատ լավ եք հիշում եք։ Ձևացնում եք, թե չեք հիշում։ Ես պարզել եմ, բժիշկ, պարզել եմ, որ երբ կինս հիվանդանոցում էր, երեխաներից մեկին տարել են մանկատուն, որտեղից են նրան որդեգրել են։ Գնացեք, շարունակեք ձեր պարզումներն առանց ինձ։ Ես ոչ ձեր կնոջն եմ հիշում, ոչ ձեր երեխաներին։ Իսկ մյուս երեխան մնացել է հիվանդանոցում։ Կինս դուրս է գրվել առանց երեխայի։ Որտեղ է մյուս երեխան։ Ինչ ճակատագրի է արժանացել նա։ Ես չգիտեմ, եթե այդքան բանը պարսել եք, ապա գնացեք դա էլ պարսեք։ Լսեք, ես շատ կոնկրետ մարդուց ճշտել եմ, որ կինս հիվանդանոցից դուրս է գրվել առանց երեխայի։
Փաստաթղթերում նշված է, որ զույգերն առողջ են եղել, հետևաբար երեխայի հետ ոչինչ չէր կարող պատահել։ Որտեղ է երեխան։ Չգիտեմ, դուրս եկեք աշխատասենյակից։ Եթե դուք այս պահին ինձ չպատասխանեք, ես կդիմեմ ոստիկանություն, կդիմեմ բարձր ատյաններ ու կխայտառակեմ թե ձեզ, թե այս հիվանդանոցը։ Իմ աշխատասենյակում ինձ չհապեկեք։ Կհեղինակազրկեմ թե ձեզ, թե այս հիվանդանոցը։ Ջրի երես կհանեմ այս պատերի ներսում թաքնված կեղտոտ շատ գաղտնիքներ։ Մերի, հեսակը կամ։ Ուր։ Դուրս։ Դուրս եկեք։ Ես պատասխանի եմ սպասում։ Դուք այդպես էլ կմնաք սպասելով պատասխանի, դուրս եկեք, դուրս! Եթե կարճ ժամանակահատվածում ես ձեզնից լուր չունենամ, ես կիրականացնեմ ասածներս։ Եվ սա այլևս չի համարվի ձեր աշխատավայրը։ Ինչ չհապեկեք, խելագար! Ես ձեզ չեմ վիրավորում, բարի եղեք մի փոքր զուսպ լինել։ Եթե ոչինչ չհիշեք, մենք կհանդիպենք ձեր նոր նստավայրում, որտեղ և միասին կշփվենք վանդակավոր պատի հակառակ կողմերում կանգնած։
Ելեն հրախոսի ձանգա գալիս, երևի Լիլանա։ Ալո, դամ խարդում, մորաց է, ինչ ենց խոսում եմ։ Ելեն։ Ալո։ Եթե ոչինչ չեք, մենք կհանդիպենք ձեր հորոսկոպում, որտեղ եւ միասին կշփվենք վանդակավոր պատի հակառակ կողմերում կանգնած։ Կյանքս չեք խորտակի։ Եթե ճշմարտություն եք ուզում, կստանաք այն։ Կիմանաք, որ ձեր մյուս երեխան տրվել է տիկին Անահիտին, որովհետեւ վերջինիս երեխան մահացել է, ու այդ մասին միայն նրա տվյալների մեջ կա. Thank you.